94 թվականին մեկնել եմ Լիբանան, ոսկերչություն սովորել, տարիներ աշխատել եմ Լիբանանում, 2018-ից հետո որոշեցի, որ հաստատվեմ հայրենիքում, նույն բիզնեսը կամ նմանատիպ բիզնես դնենք հայրենիքում։ Հիմքը արեստի, սկզբնական սովորել եմ Լիբանանում, դրանից հետո արդեն գործերին ժուր քիմիական նյութերով, ինքնուրույն չարչարվելով, գիշերները չքնելով, այս պահին ոսկի հետ կապված չի գործերը, որ անում ենք, զամակ մետաղի հետ է ու լատուն, պղնձի հետ է մեր գործերը։ Արտադրում ենք, գունավորում ենք, հիմնականում 90% ինչ մետաղով շինվում է, մենք կարանկետի ստեղծենք, ամեն ինչ, ինչ որ մետաղից է, օրինակ կոշիկի աքսեսուարներ մետաղական, գլխարկների, պայուսակների աքսեսուարներ, ստեղծում ենք գերբերը հայկական, որը ամենտեղ կարա օգտագործվի, գրքերի վրա, հագուստների վրա, զինվորների գլխարկների վրա։ Որոշ բաներ պատվերներ են, որ կատարում ենք, որոշ բաներ մենք ենք մոդելները արել, առաջարկում ենք որպես նորույթ։ Պետք է գիտակցաբար հենց ուղղակի ընտրեն հայկականը, այսօր ինչ որ առնում եմ Հայաստանում, առնում եմ այն ապրանքը, որ Հայաստանում արտադրվի։ Կամքը, համբերությունը ու հավատքը, քո գործի նկատմամբ, եթե հավատք չունեցա, արդեն չի ստացվի հետի քո մոտ, պետք է երկար մտածել, պետք է հիմնել, եթե մի բան դու արտադրում ես, ձերքը բռնում ես քո շինածը, համ նյութապես ես ապահովում, համ էլ հոգեպես բավարարվածություն ես ստանում։ Մենք ավելի նոր տեխնոլոգիաներով պետք է աշխատենք, մրցենք աշխարհի հետ։ Ես օրինակ կոչ կանեմ մեր սփյուռքահայ եղբայրներին, գան Հայաստանում, ստեղծեն, այդ հնարավորությունը կա Հայաստանում, այդ ազատությունը կա հիմա Հայաստանում գործի, գան ստեղծեն, իրանց հայրենիքում առարեն, ապրեն իրանց հայրենիքում։